Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արմենության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորված ծրագիրն է։ Արմենության Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին ցավակցական խոսքը Ռայմոնդի Եզգելյանի մահվան կապակցությամբ։ Խաղաղության պայմանագրին Արևելյան Հայաստանը պատասխան առաջարկն է մշակման փուլում ԱԳՆ։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանը վերջին տարիներին 4000 նյութեր ստացավ։ Արտանիժ 9 հնավայրը Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակին թվագրվող դամբարանադաշտն ճարալ ահազանգ արցախամշակութային ժառանգության ոչնչացմամբ համաշխարհային մշակույթն էլ աղճատվում։ Տիգրան Գևորգյանը փոթի շախմատի միջազգային մրցաշարի հաղթող։ Ռայմոնդ Եզգելյանը Հայաստան անկախության պերվի տարիներան Երևան Սարգսակ Եզգելյան ռեզիդենսը, որը տրալաս ցիելի վայր մխլաս զբոսաշրջիկների հետ, ներդրում ֆրանսիացի եկածյուրերի։ Հյուրան մարդասիրական նախաձեռնությունը մեծապես նպաստան Արցախյան ճակատում վիրավորված զինվորների ուսանողների ընտանիքների աջակցության ակրթությանը։ Արմենության Հայաստան Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը խորհրդավակցությունը հայտնել Ռայմոնդ Եզգելյանի մահվան կապակցությամբ։ Ինքը հիշատակալա Եզգելյանի մտավանդը հայրենասիրական ու բարեգործական ոլորտներում ընդգծելա իրան անկեղծ ներվածությունը ուսերը հայացքի հանդեպ։ Աբրահամյանը իրան խորհրդավակցությունը հղալ Ռայմոնդի ընտանիքին հարազատների նշելավ էր Եզգելյանի կորուստումած ցավա սահ հայ ժողովրդին հետի։ Խաղաղության պայմանագրի Արևելյան Հայաստանը պատասխան առաջարկն է մշակման փուլման լրատվամիջոցներին հայտնել Արտաքին գործերի նախարարության խոսնակ Անի Բադալյանը։ Պատասխան առաջարկն է մշակման փուլման ՍՂ մշակետում խաղաղության պայմանագրի կնքման մեր կողմից արդեն իսկ հնչված ներկայացված սկզբունքային առաջարկին համապատասխան, ասել է Բադալյանը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հունիսի 26-ին ասաց, այլ արվել Արևելյան Հայաստանը խաղաղության պայմանագրի վերաբերյալ առաջարկությունների 10 փաթեթ հաստատել Բաքվի ՆԱՆՕ։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտումը վերջին տարիներին ստացած ավելի քան 4000 անոն նյութերի ու հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրածների հուշագրություններ մատնաշարի հերթական 3 հատորների ու գիտական պարբերականների շնորհանդեսն է իրար։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզոյանը տեղեկացրալավ էր շնորհանդեսին ընդգրկվալուն անցած տարվա ցեղասպանագիտական հանդես ու International Journal of Armenian Genocide Studies գիտական պարբերականների տպագրված 2-ական համարներ։ Ունցը ցեղասպանությունը վերապրածնել հուշագրությունների շարքի հերթական հատորներն ա ռուսերեն, ֆրանսերեն հրատարակված գիտական 2 աշխատություն։ Դրանք ընդգրկումն օրինակ բնօրինակ լուսանկարն է հունցը հայերի դեմ իրականացված ցեղասպանության Դիել Համիդյան կոտորածների տարիներին արված։ Բավականի մեծ թվով լուսանկարներ կան նաև Արցախ տեղի ունեցածին հետ կապված։ Դրանց մասն ընկազմում ֆրանսիայի լուսանկարիչ Արշակ Սիվաս Լիլյանի լուսանկարն են, որ ներկայացնում են դրվագն 1992 թվականի դիել 2016 թվականի Արցախյան պատերազմներան։ Նկարների մի մասը հալամ հրապարակված չի։ Գեղարքունի համարձի ճամբարակ համայնքին շողակաթու արտանիշ բնակավայրերի միջակայքում գտնող արտանիշ 2 հնավայրում շարունակած հնագիտական պեղումն են վերընթացան 2024 թվականի հուլիսից հետաքրքիր ու թեզը բացահայտումներ են տվալ լրացնելը, որ հարստացնա 2023 թվականին իրականացված պեղումների արդյունքն են։ Հունց Արմեն պրեսը տեղեկացրալա հնավայրում պեսվալա վաղ բրոնզե դարյան բնակատեղ ու դամբարանա դաշտ վերը թվագրվում է Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի պերվի կեսավ։ Ներաշավախում 2015 թվականին հետախուզական գործեր է իրականացրել Ռալես բլրին տարածքում հայտնաբերել է մխլա կարևոր ու հարուստ հնագիտական նյութեր պարունակող արտանիշ 9 հնավայրը վերաբերում են սկսալանք 2020 թվականից։ Հունցը նախորդ դիելես տրնումա վախտը կատարված պեղումնեն տվալն հիանալի արդյունքն է։ Պետք է շեշտել վերսա առաջում Սևանալջի հյուսիսարևելյան ափին պեղված միակ հնավայրնա վերապատկանումա Կուրարաքսիա մշակույթի վերջին փուլին ու թվագրվումա Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակով, ներկայացրալ հնագետը։ Արշավախմբի կողմից պեցվալա միջ բրոնզե դարյան դամբարանը շտաղան տուսյապերևա լավ պահպանված մարդկային 3 կմախ ընտանի կենդանիների վսկրներին հետ միասին, ընդ որում ընտանի կենդանիների կմախքներն տրվածն էլ այլ մարդկանց կմախքների տակին։ Դամբարանում գտնվալ նաև կավե 2 սափոր։ Դամբարանը քարային զրահը 17 մետր տրամագիծա ունեցալ հետազոտություն հաստատալն վերստեղ ապրող հասարակությունը զբաղվալ երկրագործությամբ, անասնապահությամբ, ոչտորտությամբ, մետաղագործությամբ, ունեցալ ինքնատիպ ճարտարապետական ու բրուտագործական ավանդույթն է։ Բնակատեղից հայտնաբերված կենդանական ու բուսական մնացորդների ուսումնասիրությունն եւս փաստալն վերստեղ մարդիկ զբաղվալն ձկնորսությամբ, վայրի կենդանիների որսավ, ընտանի անասունների ձիերի խոշորման ու եղջերավոր անասունների բուծմամբ, հացաբույսերի մշակությամբ, մետաղի մշակմամբ։
Տայն վկայում հայտնաբերված մետաղը իրերի բեկորն են, մետաղամշակման մեջին օգտագործող հալոցն են ու կաղապարն են։ Նախորդ տարվա գտածոների մեջին արժեքավոր իրեր են համարվակ, տարատեսակ ուլունքն են, բրոնզը իրերի մասեր են, վանակատի շաբենան նետասլակն են, վսկրից իլիկա կլոխն են, քարի և ոսկրի աշխատանքային գործիքն են, կայցքարի մանգաղի ներդիրն են, կավե օջախների բեկորն են ու կաղապարն են։ Հետաքրքիր է կավակերտ անիվի մանրակերտը վերափաստում է առան վեր մզանը 5000 տարի առաջ, ստեղ ապրող մարդիկ տնտեսության մեջ ու կենցաղում արդեն կիրառալան անիվը։ Արտանիշ 9 հուշարձանի տարածքում պեղումներ շարունակվելու են առաջիկա տարիների ընթացքում ևս։ Արցախ հայոց մշակութային ժառանգությունը վտանգի տակ է, Բաքուն ոչնչացնում է ամեն ինչ, ասել է Ավստրիայի կաթոլիկական գործակալությունը հողում ունելով Զալցբուրգի համալսարանի պրոֆեսոր Հայագետ Յասմին Դումթրագուտին։ Հայագետին այդ էս թեմավ հարցազրույցը հրապարակվա Վիեննայի եկեղեցական թերթում։ Հյուրեն դիտարկմամբ խաղաղ վախտը արդեն Բաքուն 28,000 հայկական մշակութային կոթողա ոչնչացրած։ Իսկ ընդ ամենք ինչա կատարվում։ Հստակ գիտում չենք, արտոնություն չկա վերմուտ գործինք Արցախ, արբանյական լուսանկարներն են փոխանցում։ Դումթրագուտը ընդգծում է, որ արցախամշակութային ժառանգությունը կարևոր նշանակություն ունի ոչ միայն որպես քրիստոնեական վկայություն, այլև համաշխարհային մշակութային արժեք։ Վրաստանապոթի քաղաքում պրծալա 70th Pochi International Chess Festival Nana Alexandria Cup շախմատի միջազգային մրցաշարը վերա անցկացվել է տարբեր վարկանիշային ու տարիքային խմբերով։ Դ խմբու մրցաշարի հաղթողը Տարալ Տիգրան Գևորգյանը վերա 9 հնարավորից վաստակալա 7 միավոր։ Իսկ մինչև 8 տարեկան պատանիների խմբում հաղթողը Տարալ Մանդել Վարդանյանը վերա 9 հնարավորից վաստակալա 7.5 միավոր։ Սիրելի հայրենակիցներ, սորվա այդ եսքանը նախատեսալ շնորհակալություն շատրության հետ, իպնդկացիք։